Վարդանան պատմաբեկի սյուժեն եւ կառուցվածքը։ Անցյալը մենք պատմեցինք, թե ինչպես ինչ գրականախումբներից էր օգտվել ներերին։ Հա, դրամատուրգի օգտվում Հայաստան, Հայաստան։ Թուրք դա իմանալ էր այդպես համարձակում գնացի։ Եվ այսօր է, ասում բադրությամբ պեկել էք այս քանակով, հանումից։ Ինչ-որ բան բատա, հետ ձեր կյանքում երեկ, հազարից մեկ եկել էք, թողեցի ու գնացի։ Հասմիկ մայք ման ներեց եք կաղանք, մենք ձեզ պատմել ինչ ընկերը կարել։ Դե եթե պատմելու բան ունեք, պատմեք։ Այս անգամ լավ պրծանք երեխաներ, բայց մյուս անգամ այս ամենը մեզ չեն ների։